Հա։ Արա, զավակվելու համար շատ լավ են ինակ տեղը։ Շատ լավ, շարունակ եք։ Բաս դե զուգարան նուրա։ Կայֆոտորա։ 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 Արա, ես ինչ թազա ձևի կենտանիներ են սրանք։ Բայց լավ եմ պարեմ, արա։ Դու ինձ դզել ես արի մոտս, դու ինձ դզել ես, Մենակ էտի չէ։ Դու ով ես։ Ես կազյոլ եմ, առաշնորդ, մարքարե, պարի դասատու, բեզ պիցի մինուտ մսակեր։ Չէ, կայնի, ընձի մի կեր, ես շատ կիշ եմ ամրե, ու համա եմ ամրե։ Ես ազգծա, դուք յանում յոգեր եք։ Ռազո, կենտրոնացի, բնազներդ խոտ դու։ Հը? Իյա։ Դե լավ։ Են կազյոլին ասել ա պետք։ Ես որ ասելու իմ հերթն ա։ Ընդունելության համար շատ շնորհակալ եմ։ Պրոստը ես շատ վռազ եմ, մենք ու ալաներս մեղուի պես ենք, գործերի մեջ ենք էլի, դե ես տզսեսն եմ, ա։ Հազարամյակների ընթացքում իմ աղբերները այրուցների ձեռը քաքր էին ընկե, բայց հը, վերջապես այդ ժամանակը եկավ։ Էրիկա, սրանից հետո այրուցներն են մեր կերակուրը ելնելու։ Աշտա, ճիշտ էլի։ Կային, որ կասկացում էին, կային, որ դուխից էին ընկել։ Բայց ես միշտ նշաններին հավատում էի։ Ա, նշաններ է։ Ա, հլը ինչ սրա։ Են, որ մեզի աստվածներն են ուղարկե։ Ոնց արա, ես իստե, արա, կյակս կերա։